Ռոսսելխոզնաձորը հունիսի 2-ից սահմանափակում է Հայաստանից կորիզավոր պտուղների, բալի, կեռասից, Իրանի, սալորի, դեղցի, նեկտարինի, ինչպես նաև խաղողի ներկրումը։ Ռոսսելխոզնաձորը Ռուսաստան հայկական մրգերի մատակարարումների ժամանակ խախտումների հաճախակիացած դեպքեր է արձանագրել։ Ժամանակավոր սահմանափակումները ուժի մեջ են մինչև առաքվող արտադրանքի անվտանգության ապահովման համապատասխան ալգորիթմի մշակումը։ Հայաստանում 643 ընտանիք ունի 6 և ավելի անչափահաս երեխա։ Նրանց բնակարանային պայմանների բարելավման նպատակով մեկնարկում է բնակարանային ապահովման աջակցության նոր ծրագիր։ Ծրագրի շրջանակում 6 և ավելի անչափահաս երեխա ունեցող ընտանիքները յուրաքանչյուր երեխայի հաշվով կստանան 4 միլիոն դրամ հիփոթեքային վարկով բնակարան կամ անհատական բնակելի տուն ձեռք բերելու կամ կառուցելու համար։ Ծրագիրը կգործի 2027 թվականի հունվարի 1-ից։ Հարավկովկասյան երկաթուղին հունիսի 14-ից անցնում է Երևան-Թբիլիսի-Բաթումի Երևան երթուղով միջազգային ուղևորափոխադրումների իրականացմանը։ Գնացքը երթևեկելու է օրընդմեջ մինչև հոկտեմբերի 1-ը։ Բացի այդ, հունիսի 12-ից մեկնարկում է նաև Երևան-Սևան-Շորժա-Երևան երթուղին։ Էլեկտրագնացքը կգործի ուրբաթ, շաբաթ և կիրակի օրերին։ Երևան մեկնակայանից գնացքի մեկնումը ժամը 8:39 է։ Շորժա կայարանից երեկոյան վերադարձը ժամը 17-ին։ Գյումրի-Երևան արագընթաց գնացքով ճամփորդող ուղևորների հարմարավետության նպատակով էլ հունիսի 12-ից էլեկտրագնացքը Գյումրի կայարանից կմեկնի 19:40-ին, նախկին 17:55-ի փոխարեն։ Եթե հարկ վճարողը տարվա ընթացքում որևէ պահի դրությամբ դադարում է համարվել շրջանառության հարկ վճարող և անցում է կատարում հարկման ընդհանուր համակարգ, ապա ավելացված արժեքի հարկ վճարող համարվելու դեպքում նա ունի իրավական հնարավորություն կատարելու վերաձևակերպումներ։ Ավելացված արժեքի հարկի գումարների հաշվանցումներ կարելի է իրականացնել բացառապես այն դեպքում, եթե այդ չհաշվանցված ավելացված արժեքի հարկի գումարները վերագրվում են ԱԱՀ վճարող համարվելու ժամանակաշրջանի ավելացված արժեքի հարկով հարկվող գործարքներին։ Պարզաբանումը ներկայացնում էին պետական եկամուտների կոմիտեից։ Եվրամիությունը պատժամիջոցների հերթական 21-րդ փաթեթի նախապատրաստման շրջանակում քննարկում է ռուսական խոշորագույն նավթային ընկերությունների Լուկոյլի և Ռոսնեֆտի դեմ նոր սահմանափակող միջոցներ ներդնելու հնարավորությունը։ Ակնկալվում է, որ նոր փաթեթը միտված կլինի ռուսական նավթային եկամուտների նվազեցմանը։ Տարեսկզբին վրացական գինու արտահանումը շարունակում է ցուցադրել կայուն և հավասարակշռված աճ առանց կտրուկ տատանումների։ 1 լիտր գինու միջին արտահանման գինը բարձրացել է մինչև $3.8։ Արտահանումն աճել է չափավոր տեմպերով, հասնելով $72.9 միլիոն։ Ռուսական շուկան շարունակում է մնալ ամենամեծ տարողունակությամբ և կայուն պահանջարկով ուղղությունը, որի շուրջ էլ ձևավորվում է ոլորտի արտահանման հիմնական մոդելը։ Ֆլորիդա նահանգը դատական հայց է ներկայացրել OpenAI ընկերության և նրա գլխավոր գործադիր տնօրեն Սեմ Ալթմանի դեմ։ Ինչպես հաղորդում է Reuters, գործակալությունը հայցվոր կողմը պնդում է, որ ընկերությունը խեղաթյուրել է փաստերը ChatGPT հարթակի անվտանգության վերաբերյալ, վնաս հասցնելով անչափահաս օգտատերերին։ Հարթակը տեղեկություններ է տրամադրել դպրոցական հրաձիգներին, հրահանգեր է գեներացրել ինքնավնասման վերաբերյալ և կախվածություն առաջացրել երիտասարդների շրջանում։ Հնդկաստանի պահուստային բանկը մայիսին ընդամենը 2 շաբաթվա ընթացքում սեփական պահուստներից վաճառել է մոտ $12 միլիարդ ոսկի։ Նպատակը մերձավոր արևելքում սրվող աշխարհաքաղաքական իրավիճակի ֆոնին արտարժութային իրացվելի ակտիվների ծավալները ավելացնելն է։ Իրականացված գործարքների արդյունքում Հնդկաստանի կարգավորողին հաջողվել է ձեռք բերել մոտ $7.5 միլիարդ իրացվելի արտարժույթ։ Միացյալ Նահանգներն այսօր էներգետիկ գերտերություն է։ Օրական 13.7 միլիոն բարել նավթի արդյունահանում։ Սա բացարձակ պատմական ռեկորդ է, որով Միացյալ Նահանգներն առաջ է անցնում նույնիսկ Սաուդյան Արաբիայից և Ռուսաստանից։
Սպիտակ տունը հայտարարում է ամերիկյան էներգետիկ գերակայության մասին, սակայն հենց այս գերակայության ֆոնին շարքային ամերիկացի վարորդը բենզալցակայաններում ականատես է լինում բոլորովին այլ իրականության։ Մայիսի վերջին Միացյալ Նահանգներում բենզինի միջին գինը 1 գալոնի համար հասել է $4.81, մոտ 38%-ով ավելի, քան նախորդ տարի։ Ինչու է նավթով հարուստ երկրում վառելիքը շքեղություն դառնում։ Brent տեսակի նավթի յուրաքանչյուր կայուն $10 աճը սովորաբար ավելացնում է մոտ 25 ցենտ սովորական բենզինի միջին ազգային գնին ԱՄՆ-ում։ Եթե Մերձավոր Արևելքում եւ Հորմուզի նեղուցի շուրջ աշխարհաքաղաքական ռիսկերը պահպանվեն նաեւ հաջորդ ամիս, ԱՄՆ-ում բենզինի միջին գինը կհասնի մոտ $5 1 գալոնի համար։ 1970-ականների նավթային ճգնաժամից հետո Վաշինգտոնը փակել էր սեփական նավթը երկրի ներսում, արգելելով հումքի արտահանումը, որպեսզի պաշտպանի ներքին սպառողին։ Ամեն ինչ փոխվեց 2015 թվականին, արտահանման արգելքը վերացվեց։ Այսօր Միացյալ Նահանգներն օրական արտահանում է ռեկորդային 5.5 միլիոն բարել հում նավթ, բայց հենց սա էլ ամերիկյան շուկան խոցելի դարձրեց համաշխարհային ցնցումների նկատմամբ։ Թեև Միացյալ Նահանգները շարունակում է մնալ հում նավթի համաշխարհային առաջատար արտադրողը, բենզինի ներքին գները հիմնականում ձևավորվում են Brent տեսակի նավթի միջազգային գնանշումներով, այլ ոչ թե տեղական արդյունահանման ծավալներով։ Գլոբալ առաջարկի կրճատումները կամ աշխարհաքաղաքական անորոշությունը անմիջապես արտացոլվում են ամերիկյան վառելիքի շուկայում, քանի որ տեղական նավթահանողներն աշխատում են բաց համաշխարհային մրցակցային միջավայրում։ Ինչու Վաշինգտոնը չի կարողանում միանձնյա որոշել, թե որքան արժանա բենզինը։ Պատճառը պարզ մաթեմատիկան է։ Միացյալ Նահանգների 13.7 միլիոն բարելը տպավորիչ է, բայց աշխարհն օրական սպառում է ավելի քան 100 միլիոն բարել։ Ամերիկյան նավթի գինը որոշվում է գլոբալ հարթակներում, որտեղ խաղի կանոններ են սահմանում նաև այլ խոշոր խաղացողներ։ Ռեկորդային արդյունահանումը փաստացի լուծել է Միացյալ Նահանգների անցյալ դարի մեծագույն վախը՝ վառելիքի ֆիզիկական դեֆիցիտը։ Ամերիկան այլևս չի կանգնի դատարկ բենզալցակայանների երկար հերթերի առաջ, սակայն գլոբալ ազատ շուկան ունի իր կանոնները։ Քանի դեռ ամերիկյան նավթը ազատորեն հոսում է դեպի արտասահմանյան շուկաներ, ավելի բարձր շահույթի հետևից, ամերիկացի վարորդները բենզալցակայաններում շարունակելու են ուղղակիորեն զգալ աշխարհաքաղաքական ցանկացած լարվածության ֆինանսական հետևանքները։ Մայրաքաղաքի շինհրապարակներում տեղադրված օդի որակի հսկողության սարքերի 194 կայանից ստացված տվյալների համաձայն մայիսին օդի որակի դասիչի միջինացված արժեքը համապատասխանում է լավ միջակայքին։ Այս մասին հայտնում են Երևանի քաղաքապետարանից։